Արոտավայրի խնդիրն այս անգամ էլ դժվարության առաջ կանգնեցրեց փոկացիներին։ Այսօր Նինոց Մինդայի վարչության շեկում հավաքվելով գյուղի հասարակությունը, Սակրեբուլոյի նախագահ Սմբատ Կիրեղյանին դիմում խնդրանք ներկայացրեցին առաջացած հարցին միջամտելու և լուծում տալու համար։ Մեր անասունները դաշտ են երթել, երթելու ճանապարհ չունենք, լրիվ հողամասները զավթել են, բերել հասցել են գրանիցը, շոշին։ Մենք ճանապարհով երթում ենք, գալը մեր լավ մաշինան են ջարդում անասունները, վաբշետե անասուններին տեղ չունենք, դաշտ չունենք, որ անասունները արածեն։ Հնավորություն չունենք մենք, մեր բողոքը այդիկ է մեր պայմանները, այդ օր համար հավաքվել է, գեղով եկել ենք, որ տեսնենք թե ինչ դեղնի։ Սակրեբուլոյի նախագահ ձեր հարցին լուծում տվեց այսօր։ Այսօր տվել է, տեսնենք հետագան ինչ կեղնի։ Եկել ենք փոկագյուղից, դիմել ենք մեր Սակրեբուլոյի նախագահին, որպեսզի մեր անասունները մենք չենք կարողանում հանել արոտավայր։ Սեփական մեր ժողովուրդը, սեփական արոտները իրանց օգտագործման հողերը մեծացնելով փակել են մեր սեփական նախերթող ճանապարհները։ Այսօր մեր Սակրեբուլոյի նախագահն խոստացավ, որ իր մասնագետին կճամփե վաղը չէ մյուս օրը, որպեսզի մեր հարցին լուծում տա։ Ու մենք մի հերանում ենք իր ամեն գոհ ու շնորհակալ աշենք հետագան իշկեր։ Մեր Սակրեբուլոյի նախագահն պատասխանեց մեր հարցերին, բավարարեց, ամեն ինչը կսպասենք, աշենք ինչ կկատարվի։ Բարելահողերը ավելացումը մեծ խնդրի առաջ է կանգնեցնում գյուղի բնակչությանը։ Փոկա գյուղի արոտավայր տանող ճանապարհը վերածվել է Վարելահողի և անհնար է անասուններին այդ ճանապարհով տանել արոտ։ Սակրեբուլոյի նախագահ Սմբատ Կիրեղյանի խոսքով այս հարցը մեկ օրում լուծել անհնար է։ Երկու օրից համապատասխան ստուգում կլինի, ինչից հետո կորոշվի, թե ինչ լուծում է տրվելու այս խնդրին։ Ամենաճիշտը օրենքյուր տան, որ ես չէի կարողանաց որից հետ մեկ էլ դիմում առնելու, գայ ասեի այսիկ այսպես։ Ես որպես ներկայացական բարեմ ձեզ պետք է փաստել։ Փոգայի բնակչության հիմնական խնդիրը կայանում էր նրանում, որ մի քանի օր առաջ ես նաև ահազանգ էի ստացել, որ որոշ մարդիկ նախրքաշերը, ստանած ճանապարհները, արոտները վարում են, ցանում են եւ այլն եւ այլն։ Եվ այսօր մոտավորապես մի 50 մարդ գտնվում էին այստեղ, պահանջը հետևյալն էր, որպեսզի Սակրեբուլոյի ագրարային հանձնաժողովի միջոցով, քանի որ մենք ունենք միայն ագրարային հանձնաժողով, պարզապես սահմանները ցույց տրվի, գյուղացուն սեփականության սահմանները, արոտավայրերի սահմանները, որպեսզի այլ տարաձայնություններ չլինի։ Պարզապես ամեն մեկը, ամեն մի հողատարած պետք է ունենա իր հասցեատերը։ Իմիջիայլոց ասեմ, բոլոր գյուղերում ես խնդիր կա, արոտավայրերը վարվում են, ճանապարհները փակվում են եւ այլն եւ այլն, որը մեծ խնդրի առաջ է կանգնեցնում անասնապահները։ Այսինքն երբ որ գյուղի անասունները չեն կարողանում կոնկրետ տեղափոխվել իրենց ուրեմն համապատասխան արոտավայր, ասեմ, որ դիմում է գրվել, վաղը չէ մյուս օրը, պետք է ուղարկեմ իմ հանձնաժողովին, որպեսզի նրանք կոնկրետ ճշտեն սահմանները։ Համայնքի ժողովուրդը իրենք որոշում, որովհետեւ դուք գիտեք, յուրաքանչյուր արոտավայր պատկանում է տվյալ համայնքին։ Եթե համայնքը ինքը չի կարողանում իրեն արոտավայրը մաքսիմում օգտագործել, բնականաբար այդ համայնքը ունի մեծ խնդիր։ Եթե մենք այդպես բոլոր ճանապարհները փակենք, ժամանակին արոտավայրերը անասունները չհասնեն, բնականաբար մենք խնդիր ունենք։ Պետք է իրենք էլ հասկանան, գիտակցեն, որ դա չի կարելի։ Այսինքն չի կարելի այն սահմանը, որ չի կարելի սահմանը։ Եթե մենք չի կարելի սահմանը հասնում ենք, ապա դա նշանակում է, որ մենք անում ենք որոշակի կոպիտ ասած սխալ։ Գյուղացին աշխատում է օրնիբուն իր ընտանիքի ապուստն ապահովելու համար։ Այժմ նրանց հիմնական ապուստի միջոցը անասնապահությունն ու հողագործությունն է։ Ուստի պետք է համատեղել երկու կարևոր աշխատանքը մեկում և ճիշտ օգտագործել հողատարածքը, որպեսզի դեպի արոտավայր տանող ճանապարհը մնա նորմալ վիճակում և արգել չհանդիսանա անասունների համար։